Սիրելի բարեկամներ ջան, հենց հիմի գտնվում ենք Ազատի ջրամբարը, նայեք, որ ասում էի, այս է հրաշքը։ Ազատի ջրամբարն է, սա էլ հողն է, որ այդ հողը ասում էի, սա էլ ճանապարհն է, նայեք, որ ավելի լավ պարզ հասկանաք։ Ստեղ էլ կտեղադրենք, հեսա կտեղադրենք տրաֆարետը։ Հենց ստեղ արենք էլ կտեղադրենք։ Հարմար տեղ հեսա քանդենք։ लम्बे पावे ने हवा डिगरे ना हवा ना। Հələ թեքի կողքի, գնանք ոնց է։ Կողքի, սենց։ Անտիրա։ Հոպ, անտիրա, բայց իմ իրան ուղղակի պարկացրեք, սիրուն։ Այս հողի մասին է։ Գառնից գնում ենք Ազատի ջրամբար, էսի Ազատի ջրամբարն է, նայեք, էս էլ տրաֆարետն է արդեն, այս են սիրուն տեղադրած է, հեսա նայեք, էս էլ տրաֆարետն է, ճանապարհի հենց կողքին, նայեք ժողովուրդ ջան, հեսա, էս էլ ճանապարհն է, էս էլ Ազատի ջրամբարն է, այս հրաշք տեղն է, հեսա, սենց պահեմ որ նայեք։ 20,000 քառակուսի է, 20,000 քառակուսի, 2 հեկտար։